Բարի լույս, այսօր 5 շաբթի է, առավոտ և բնականաբար Շանթի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում առավոտը Շանթումը։ Լույս բարի, Կրիշտիանո Ռոնալդոն իր ապագա տիկնոջ հետ գնացել Դոնալդ Թրամփի մոտ, իսկ ես և Զարան եկել ենք ձեր մոտ այսպիսի տարբերություններ։ Համոզված եմ, որ մեր և ձեր հանդիպումը ավելի կարևոր է, քան Դոնալդ Թրամփի և Կրիշտիանո Ռոնալդոյի, չնայած Զարան ըստ երևույթի համաձայն չի, Զարա արտահայտվիր մի պահի ներսումդ։ Ոչ, ես ուղղակի հետևում եմ շատ ակտիվ Ջորջինային։ Ջորջինան ապագա տիկինն է, Ռոնալդոյի ապագա տիկինն է, և ինձ շատ է դուր գալիս նրա, ճիշտ է նրան հաճախ քննադատում են, բայց ինձ շատ է դուր գալիս նրա ընդհանուր կերպարը և հետաքրքիր բան ասեմ, որ նա երբեք թույլ չի տալիս, որ Կրիշտիանո Ռոնալդոն իր Կրիշտիանո Ռոնալդոն հայերենում կա, իր էներգիայով ճնշի Ջորջինային։ Հա, դրա համար Ռոնալդոն ուրիշներին է ճնշում, ոչ թե Ջորջինային, դա է քեզ դուր գալիս։ Մի տեղից ճնշումը դուրս է գալի։ Լավ, ինչի մասին ենք խոսել այսօր մեր եթերի ընթացքում, սիրելիներս, ունենալու ենք հետաքրքիր հյուրեր, կիմանաք թե օրինակ կարելի է արդյոք հնեցնել գինին բազալտե մեջ։ Եվ արդյոք սա նորամուծություն է, թե միգուցե 6000 տարի առաջ արդեն այդպես գինին պատրաստում են հենց այստեղ հայոց աշխարհում։ Ինչ կարող ենք իմանալ։ Այո, այսօր մենք շատ սպասված իմ համար համենայն դեպս հյուր ունենք, Մարիամ Սարգսյանն ենք հյուր ընկալելու, նա շատ հետաքրքիր կերպար է, որին ես վերջերս եմ ինձ համար բացահայտել։ Տաղանդավոր, այո։ Ապակա բժշկուհի և սպորտի չեմպիոն։ Աշխարհի չեմպիոն է, նենց չի սպորտի չեմպիոն, աշխարհի չեմպիոն բազմամարտից։ Լինելու է այստեղ ըստ երևույթի կամ այնտեղ, էական չի, լինելու է այս տաղավարում, Մանոն լինելու է այսօր այս տաղավարում ոչ թե մենակ, այլ էլի հյուրի հետ, այո։ Խոսելու ենք նրա մասին, թե հնարավոր է արդյոք ստամոքսը փրկել նիհարելուց հետո, թե անիմաստ է այդպես նիհարել, որ հետո ստամոքսը փրկենք։ Հա, հետաքրքիր պատասխան մեզ կտամ Մանոն, բայց այսօր բացի նիհարելը և առողջության մասին մտածելը, ստամոքսի մասին մտածելը, նաև մեզ կարող ենք մի քիչ երես տալ և ինչ-որ քաղցր, շատ քաղցր բան պատրաստել։ Սալորա չրերով համեղ ուտեստ է պատրաստելու այսօր մեզ համար լիկան, վերջը հասկանում եք, որ այնքան լի է լինելու այսօրվա մեր եթերը, որ պետք չի ուրիշ գործերով զբաղվել, նստեք հեռուստացույցի դիմաց և մինչև ժամը 12-ը տրամադրեք ձեր կյանքը մեզ։ Համաձայն եմ։ Դե այս պահին ինչ, երաժշտություն։ Այս պահին այո, գնում ենք լսենք երաժշտություն։ Ջորջինայի մասին ես բաներ ասեցի, լարվեցի խեղճ Կրիշտիանոյի համար։ Առաջին անգամ Կրիշտիանոյին կյանքումս ասեցի խեղճ։ Երաժշտություն Շանթի եթերում, հետո մենք կվերադառնանք։ Դու ինձ օրնիր, մայրիկ, որ որդիդ բանդուղտ անցորդ է, շուրջ բոլորն էլ անծանոթ, դու ինձ ներիր, մայրիկ, դու ինձ փրկիր, մայրիկ, որ հոգուս շշուկն ու ճիչը չդարձնեն ինձ իմ դահիճը, դու ինձ փրկիր, մայրիկ, ես ինչ անեմ, մայրիկ, որ անհագ բախտի հարցերը մոռանան իմ հասցեները, ես ինչ անեմ, մայրիկ, դու ինձ միայն օրհնիր, դու ինձ միայն փրկիր, ախ երանի թե վերառնեմ թրջուն դառնամ, թողնեմ օտար ճանապարհներ
հասնեմ գոքի դլացեմ վերջին անգամ մանուկ դառնամ ախ երանի թե չուշանամ արդեն գիտեմ մայրիկ որ անսանձ է ժամանակը սահմանված է ծիսակարգ արդեն գիտեմ մայրիկ հիշում եմ միշտ մայրիկ մեզ մաքրում են փորձանքները կյանքն էլ մեծ սիրո պարգև է հիշում եմ միշտ մայրիկ կրկիններիր մայրիկ որ անցյալս նախերգանք էր իսկ ներկաս նրա պատրանքն է կրկիններիր մայրիկ դու ինձ օրգիր մայրիկ դու ինձ փրկիր մայրիկ ախ երանի թե վերառնեմ թրջուն դառնամ թողնեմ օտար ճանապարհներ վերադառնամ մեր տանջրեմի լուր խոնարհված քեզ պատատվեմ ախ երանի մայրիկ հասնեմ գոքիդ լացեմ վերջին անգամ մանուկ դառնամ ախ երանի թե Հուզված Մինասը, բոլորը հուզված են, վերապրում եմ այդ պահերը, իհարկե եւ շատ կարեւոր է, որ երգը նվիրված էր աշխարհի ամենակարևոր մարդուն, մայրիկներին, եւ եթե ձեր մայրիկը հիմա ձեր հարևանությամբ է գտնվում, գրկեք եւ պինդ նրան համբուրեք, եթե ոչ զանգարեք, ասեք մամ, ես քեզ սիրում եմ, պարզապես եւ վերջ, եւ որը կդառնա ել ավելի պայծառ, ուրախ եւ իմաստալից։ Այո, իսկ մենք հիշեցնենք, որ Սևակ Ամրոյանը, Անդրեն, Սյուզաննա Մելքոնյանը, Սուրեն Արուստամյանը, ազգային երգիչ 2 նախագծի Ծանի Խառատյանը, Սամվել Մուալոյանը, Հայ Սուպերստար 6-ի ֆինալիստներ Մարիամ Ավոյանը, Արեգ Գալստյանը եւ Մինասը երաժիշտ Արմեն Զամուկաշվիլիի հետ միասին դեկտեմբերի 19-ին Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգի Գլենդել քաղաքի հայտնի Ալեքս համերգասրահում հայկական ազգային եւ ժողովրդական երգերի նորովի ներկայացմամբ անմոռանալի պահեր կպարգևեն հանդիսատեսին շատ երկար սպասված համերգի ընթացքում։ Տոմսերի համար կարող եք դիմել ticketmiket.com կամ զանգահարել 818-265-0506։ Զարա, բոլորը գնում են բացի ինձնից եւ քեզանից։ Չես ուզում դու միանաս այդ թիմին։ Իհարկե, շատ կցանկանայի միանալ։ Ես էլ եմ ուզում միանալ։ Ինձ էլ տարեք, ես Միացյալ Նահանգների վիզա ունեմ։ Okay, всё, Զարան էլի շատ կարծես։ Ինձ էլ տարեք իմ հաշվին ես վիզան ունեմ։ Դե կարող ես դու գնալ քո հաշվին։ Ինչ չի, դե բասա, ուրեմն դե ասա։ Լավ, Զարային է տարեք, ժողովուրդ։ Զարան կարող է վարել այդ համերգը շատ գեղեցիկ ձևով եւ կերպով, ամեն անգամ գեղեցիկ տարազներ կհակնի, դուրս կգա եւ կասի ելույթ է ունենում Հայ Սուպերստար 6-ի հաղթող Արեգ Գալստյանը, մեկ էլ Արեգ Դիմավորեք։ Ծուխերից դուրս է գալի։ Լավ, խոսենք ծուխերից։ Իմիջիալոց 3 էլի ծխան հոտ է առնում, բայց ասում են, որ Նուբարաշենը չի այրվում, այդ ինչ ծխան հոտ է։ Միգուցե ծխան թե ծուխերից։ Ծխի։ Ոբշեմ դրա։ Միգուցե տերևներն էին վառում, չէ՞ որ աշուն է։
Չէ՞ որ աշուն է արդեն։ Հա, աշուն է, բայց մենք այդպես էլ չզգացինք աշուն։ Համենայն դեպս ես։ Կոսիված պահերը դեռ չեն եկել Վահան Տերյանական։ Վահան Տերյանական, այո, այդ ցեխոտ տերևները, երբ որ այսպես դառնում են պարարտանյութ հողի համար։ Դույլ ունես տունը։ Վերցրու դույլով ջուր իջի ձեր բակ, մի քիչ ցեխ արեք համար, տենց մեջ է խաղում։ Չես ուզում այո, մեր անդարտ կյանքից լավ, այլի արև, անձրև չկա, չորը։ Չնայած բնության համար իրականում շատ վատ է, որտեղ անձրևները մեզ հարկավոր են։ Հուսանք, որ ջուն կգա եւ ձմեռը կլինի ջունով առատ։ Բայց էլի տեղումներ չեն սպասվում, նոյեմբերի 20-ին Հայաստանում սպասվում է առանց տեղումների եղանակ, լուսաբացին, Արարատյան եւ Շիրակի դաշտավայրերում դիտվել է կարճատև մառախուղ, Լոռու, Տավուշի եւ Սյունիքի մարզերում ցերեկային ջերմաստիճանը մինչեւ շաբաթվա վերջ աստիճանաբար էլի է բարձրանալու 2-ից 5 աստիճանով։ Ոչ թե նվազելու, այլ բարձրանալու։ Այն էլ 2-ից 5 աստիճանով, մինչդեռ մյուս շրջաններում էական փոփոխություններ չեն լինի։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, ցերեկը 15-ից 17 աստիճան տաք կլինի։ Ինձ թվում է մեղրիում նրան ծառերը խառնվել են իրար, չգիտեն, քնեն, արթնանան։ Վերջը, սա էլ է սխալ իրականում, պետք է ամռանից հետո լինի աշուն, նորմալ անձրևոտ Վահան Տերյանական զառայ սիրված հետո գա ձմեռ, թե չէ, ինչ որ մի բան այս աշխարհում փչացել է, ինչպես ասում էին դասականը։ Դե իհարկե, ոչ մեկ։ Մենք չենք հասկանում ծառերը որտեղից հասկանա։ Չնայած ծառերը մեզանց խելացի են, չէ՞ զար։ Այո, հատկապես այն, որ մարդկանց մի քանի անգամ հիշեցնում են որսի օրինակարգելքների մասին, բնության մասին հոգ տանելու մասին, բայց դրանից զատ նաև մարդը պետք է գիտակցի, որ պետք է ինչ-որ շրջան, չէ, շրջակա միջավայրի նախարարությունը, ինչ-որ պահի պետք է հանգիստ տալ օրինակ ձուկիկներին, որ հետո եթե այդ որսը անում եք, դուք որսալու բան ունենաք, այլապես սպառում են ամբողջը։ Պուպուշ տեքստեր ես ասում, մարդիկ չհասկացան։ Կտրակ, կտրուկ, հստակ ասա։ Այսօրվանից Հայաստանի Հանրապետությունում արգելվում է սիգ բռնելը, ով որ սիգ բռնեց կդատվի։ Դες պիասես որ հասկանա, ձուկիկները պետք չի, մինչև փետրվարի 1 սիգ չի կարելի բռնել, որովհետև հիմա սիգը փորձում է բազմանալ, որ հետո բռնելու բան ունեք ժողովուրդ, եթե հիմա բռնեք, հետո չեք կարող ոչինչ բռնել, կամ կբռնեք դատարկություն։ Ինչպես դա տեղի ունեցավ ի սկզբանե իշխանի հետ Սևանի ցավոք սրտի, հետո Խեցգետիների հետ Սևանի, որ հիմա գոյություն չունեն կարծես թե բնության մեջ, մնացել է խեղճ սիգը, եւ թողեք սիգը մինչև փետրվարի 1-ը հանգիստ իր համար բազմանա։ Ու միայն սպառելով չի։ Օրինակ մարդիկ որ բազմանում են, իրենց ոչ մեկ չի խանգարում, չէ՞։ Չէ։ Սիգը, կտրուկ հարց եմ տալի։ 18+ է այս հարցը։ Երբ որ դուք բազմանում եք, սիգը ձեզ խանգարում է։ Ոչ։ Այս հարցին այո, պատասխանեք։ Յուրաքանչյուր մարդը պատասխան։ Իսկ երբ որ սիգն է բազմանում եք, մենք իրեն չխանգարենք։ Սա ոչ միայն, ախր պետք է մարդը հասկանա, որ սա ոչ միայն ասում ենք սիգերի շահից ելնելով, այլ նաև ձեր շահից ելնելով, որովհետև իրականում միայն սպառելով չէ բնությունը, այլ պետք է հոգատար սպառել անգամ։ Սետարով ինչ կարելի է ուտել, եթե սիգ չի կարելի բռնել եւ ուտել։ Սալորաչերով պատրաստած կեցես, Դե հիմա պաստոր լիկան մեզ համար 3 շոկոլադապատ եւ շոկոլադաշատ համեղ ուտեստ էր պատրաստել, այսօր կպատրաստի համեղ ուտեստ շատ քաղցր սալորաչերով, որտեվ թարմ սալոր դեռ կա, եթե սառնարանի մեջ պահել եք, միգուցե ունեք թարմ սալոր։ Ես օրինակ սալորի շիր եմ պատրաստել ինքնուրույն եւ կարող եմ այս դեսերտը պատրաստել։ Հիմա նայենք բաղադրատոմսը։ Ժամանակն է մի քիչ դոլչե լիկա վայելենք։ Գնացինք։ I walked through rain that never touched my skin, stood in the wind, but it blew me in. You spoke no words, but I heard you clear. Time folded twice when you appeared. My shoes forgot
how to follow the ground. Your eyes bent like turned it upside down. I held your hand, but felt the whole sky shift. Baby, I swear I never felt like this. Վերադարձանք տաղավար։ Զարա, կկիսվես սալուրաչերերով հասարակության հետ։ Նու իմ հետ գոնե լավ։ Անպայման։ Մի Անպայման իհարկե։ Սիգայա չի կարելի, սալորա չի կարելի։ Որտեղ որ սալորաչերով համեղ ուտեստ կամ փետրվարի 1-ից հետո սիգով պատրաստված համեղ ուտեստ, այնտեղ նաև ինչ։ Ճիշտ, գինի։ Գինի, Եվ այն այո։ էլ ինչ գինի պատկերացնում եք, օրինակ ես սա չգիտեի, որ գինին կարող է հնեցվել բազալտի մեջ, ավելին հնեցման այս եղանակը գուցե հազարամյակների պատմություն ունի, այսինքն նոր չէ այս տեխնոլոգիան։ Եվ այդ մասին, ինչպես նաև գինեգործության մերօրյա ավանդույթների մասին զրուցելու ենք Վանարդի ընկերության մարքեթինգի եւ հաղորդակցության մենեջեր Անի Մուրադյանի հետ, այնպես որ այսօր մեր առաջին հյուրը մեր տաղավարում է։ Բարի լույս։ Բարի լույս, բարի լույս։ Առաջինը միշտ լավն է, չէ՞։ Այո, առաջինը համ լավն է, համ ճիշտ է, համ կարևոր է։ Լավ եմ, շնորհակալ եմ շատ։ Խնդրում եմ մի քիչ պատմեք Վանարդի մասին, պատմություն, որը որ փոքրիկ ընտանեկան բիզնեսից դարձել է կարծես թե արդեն միջազգային կորպորացիա, ինչու ոչ։ Կամ այդպիսի տեսլական ունի։ Այդ վերջին բառը մի քիչ sense ցավեցրեց, չէ, ընտանեկան ենք դեռ, այո, փոքրից միջին ես կասեի, մենք Հայաստանի առաջին բուտիկ գինեգործարաններից մեկն ենք։ Բուտիկը ընդհանրապես նշանակում է ոչ շատ մեծ քանակ եւ նշանակում է, որ ամեն քայլին սերտ մոտիկից հետևում ենք։ Եվ որակի ամենաբարձր իհարկե դա է նշանակում առաջին մոտիկ լինելու ամեն քայլից արդյունքում որակն է, ինչը առաջի օրվանից մեր գերնպատակներից մեկն է եղել եւ շարունակում է լինել։ Գինեգործը հիմնադիրը հայրս է, Վարուժանը, նա մասնագիտությամբ հաշվապահ է, բայց մոտ 30 տարեկանում հասկացա, որ գինու մեղուն իրեն խայթել է եւ հետ վերադարձ չկար։ Այս աշխարհը ավելի հետաքրքիր է, քան հաշվապահական տեզեր։ Իր ապագան այլևս չէր պատկերացնում գրասենյակում եւ սիրահարվել էր կինոն։ Ես շատ ողջունում եմ, որտեվ իրենց ծնողներիս սերունդի 30 տարեկաններ հիմա մոդայի մասնագիտություն փոխելը անհրաժեշտ է շատ անգամ, բայց այն ժամանակ այդքան ընդունված չէր իրականում նաև բավականին ես պատկերացնում եմ հիմա որ շատ խիզախություն էր պահանջում այդպես փոխեց իր իրականությունը, այո, շատ հստակ պլանավորումի արդյունքում ունենք հիմա Վանարդին, որը շատ ուրախ եմ եւ հպարտ եմ որ առաջի տարվանից շատ սիրված է եղել եւ լավ է ընդունվել մեր ներքին շուկայի գինեսերների կողմից եւ նաեւ արտաքին, այո, նաեւ կարեւորել ենք մտել մեր նպատակները եղել։ Այդքան մրցանակներ, այդքան հայտնություն գլուխը չի պտտեցնում։ Չէ, որտեվ մենք որ մեջն ենք, գիտենք ինչքան քիչ է դեռ։ Դեռ չէ, շատ հպարտ ենք նվաճումներով, բայց դեռ սկիզբն է, որտեվ դեռ այո, աշխարհը շատ ավելի է ճանաչում հայկական գինին, քան 10 տարի առաջ, բայց միևնույն ժամանակ կան դեռ մարդիկ, որ Հայաստանը դեռ չգիտեն որտեղ է, դեռ աշխատանք ունենք անել։ Դեռ ունենք աշխատելու շատ է, զար ասա։ Գինեգործարանի մասին կխնդրեմ պատմեք եւ զանգակատան մասին եւ գինեգործարանում օրինակ էքսկուրսիաների նպատակով կարող են այցելել ինչ որ շրջայցեր եւ այլն։ Հա, սկսեմ վերջից անպայման մարդկանց Վանարդի մուտքը առաջի օրվանից շատ կարևոր բաղադրիչ է եղել Վանարդիի էսենցիայի մեջ, որովհետև մեր մի նպատակն է եղել բարձրորակ գինի արտադրել եւ Հայաստանի հինավուրց գինեգործական համբավը նորից արտնացնել եւ աղմուկ անել դրանով եւ աշխարհին ներկայացնել։ Այո, մյուս նպատակն է նաեւ գինու մշակույթը որպես ապրելաոճ, որպես արվեստ, ոչ որպես ուղակի գործարան, դա արտնացնել եւ նաեւ Հայաստանում եւ մեր մեջ սերմանել։ Դրա համար առաջի օրվանից մեր դռները բաց են, մենք ունենք գինու շրջայցներ, հիմա արդեն ունենք շատ սիրված ռեստորան, փորձառու խոհարարի համեղ ձեռքով պատրաստած շատ հետաքրքիր ուտեստներ,
եւ համերգներ եւ գինին միշտ մենք սիրում ենք համադրել տարբեր արվեստի միջոցների հետ։ Չէ՞ որ խաղողնել է լսում այդ ձայները երաժշտության, չէ՞ որ գինին է որ հին հնեցվում է լսում է այդ ձայները եւ ավելի հարուստ է դառնում։ Սա ապացուցված բան է իրականում։ Շնորհակալ եմ այդ անցումի համար։ Հիմա գալով զանգակին, այո, մենք շատ ենք գնահատում ձայնի եւ ձայնից առաջացող վիբրացիաների ազդեցությունը բոլորիս կյանքում, թե մարդկանց վրա Եվ ինչի, որտեղ նաև գիտենք, որ ջրի վրա ձայնը երաժշտությունը ազդում է մոլեկուլները, ձևավորում է, ջրի այդ մոլեկուլների դնտն հիշում է, այդ ազդեցությունը եւ մենք ենք շատ Եվ փոխանցում է։ Այո, մենք մեծ մասամբ ջրով ենք, ջրից ենք բաղկացած եւ խաղողը մեծ մասամբ ջրից է բաղկացած։ Դրա համար Վանարդիում խաղողի այգիներն են երաժշտություն լսում, իսկ առաջի օրվանից գինիներն են գործարանում երաժշտություն լսում եւ դրա համար մինչև խաղողի այգիները հողը դեռ այգիներ չկային գնելը 2008 թվականին, մինչ դա արդեն հայրիկս գծագիրն էր գծել Վանարդի եւ այդ ժամանակից կար մեր զանգակատունը, որ հիմա արդեն հաշվապատ ճարտարապետ գինեգործ խնդրեմ Անձնական բիզնես ունենալը կարծում եմ դա ենթադրում է բոլոր գլխարկները հագնել։ Եվ այցելուներին թույլ էին տալիս այդ զանգը հնչեցնել։ Բարի ավանդույթ է դա։ Բարի ավանդույթ։ Ես եղել եմ Վանարդիում եւ աջ ձեռքով ես չկարողացա, որովհետեւ շատ ծանր էր, բայց ինձ օգնեցին։ Իրականում շատ հետաքրքիր էմոցիաներ են, այնպես որ եթե այցելեն Վանարդի, կարող են բարձրանալ եւ այդ զանգը հնչեցնել։ Մի քիչ դժվար է, բայց էմոցիաները շատ ներքուստ մաքրվում են այդ զանգից, այո, դա էլ է կարևոր։ Հիմա անցնենք ամենասենսացիոն կարծես թե լուրին, բոլորս գիտենք, որ Հայաստանում գինին հնեցվել է, հազարամյակներ խոսում են կարասների մասին, խոսում են այլ բաներ։ Հիմա գինի եւ բազալտ, ինչ է սա, որտեղից եք իմացել, ինչպես եք եկել այդ գաղափարին կամ միգուցե դες ինչ որ մեկը հուշել է եւ ինչ է կատարում առհասարակ։ Որ Արագածոտնի շրջանում հենց ագարակում, ագարակի հնձանները կան, որտեղ ապացույց դա ինքը մեզ ասում է, որ 5000 տարեկան դա տարա է, բազալտ է, որտեղ գինի է արտադրվել։ Գին, այո, այդտեղ արենի խաղողը ճիշտ չեմ հիշում կներեք, բայց խաղողի դնտը է հայտնաբերվել նաև այդտեղ, այնպես որ գիտենք, որ դա գինի պատրաստելու համար է եղել եւ դա հենց որոշիչ հանգամանքներից է եղել, հայրիկս երբ փնտրում էր որ տարածքում հիմնի այգիները, քանի որ դա սերունդների պրոյեկտ է, տեղը շատ էական է խաղողի համար, դա էլ էր դրթող պատճառ, որ փաստորեն այստեղ եղել է այդ մշակույթը, այնպես որ մտքի ծայրում միշտ գիտեինք դրա մասին, որ կա ագարակը, չնայած ինքը բավականին լքված, բայց հետաքրքիր հնայաբանական վայր է, որտեղ հիմա շատ ակտիվ գործունեություն են վարում ֆրանսիացի, լե եւ հայ։ Այո, ուրախ ես վերջերս այցելեցի, որ տեսա կա աշխատանք։ Եվ մյուս կողմից էլ շարունակական փորձը հայրիկիս որպես գինեգործ այդ անձամբ տեսնել է թե ինչքան քարերը մեծ դեր են խաղում գինու բնավորության վրա, մեր հողը Հայաստանը քարե երկիր է, որ մեծ մասը բազալտ է։ Դուք պատմեք, հիմա նաև հերոստատիտողը տեսնում է դա։ Այո, այդպես շուտվանից կա միտքը փորձարարության միշտ է եղել հայրիկիս հետ, դա զանգակի տեսքով, դա տարբեր միջոցառումների տեսքով, բայց սա անցյալ տարի սկսեց 1.5 տոննանոց բազալտե քարի 1.5 տոննանոց 1 կտոր քարից ստացանք այս տարան եւ այս տարի առաջի անգամ փորձում ենք գինու պատրաստման process-ը ինչ որ ժամանակ տեղի ունենում հենց բազալտի այդ տարայի մեջ, հետո նոր դրանց հետո տակառների մեջ, թե հենց ամբողջ process-ը տեղի ունենալու այդտեղ։ Ես ցավում եմ, բայց այսօր շատ պատասխաններ ձեր համար չեմ ունենալու, որովհետև իրոք շատ փորձարարական է, ինչպես բոլոր գինիները, գինեգործը պարբերաբար համտեսում է եւ տեսնում է ինչ է կատարվում։ Եվ սա փաստորեն նման ճանապարհ պետք է անցնի։ 5000 տարի առաջ մեզ ինչ որ բան ասել են կամ հուշել են, բայց հիմա մենք այդ փորձությունները պետք է լրիվ անցնենք։ Ցավոք 5000 տարի արված գինու նկարագրությունը չունենք, որ իմանանք հենց ինչ ազդեցություն է ունեցել բազալտը գինու վրա, որ իմանանք հստակ ասեմ, երբ պատրաստ կլինի այս գինին, չեմ կարող արդեն համտեսել, ըմպել այդ գինին։ Եկող տարվա մեջ հստակ ժամանակահատվածը չեմ կարող ասել, որովհետև էլի կախված է թե ոնց է ձևավորում գինին։
այն կարող ենք հստակ ասել, որ շատ տարբեր է, որովհետև այն միջավայրը, որտեղ գինին է, իրոք մեծ դեր է խաղում։ Որտեղ որ գինին ապրում է, աճում է եւ դառնում է գին։ Բայց միջազգային փորձ այսպիսի եղել է, թե սա իսկապես առաջինն է քարի մեջ հնեցման։ Հայաստանում առաջինն է հնարավոր է քար ընդհանուր չէ, առաջինը չէ, որտեղ բետոնի տարաները շատ ընդունված են գինեգործության մեջ, բայց բազալտի տարաները, բազալտից պատրաստված տարաները մեր իմացությամբ առաջինն են, հնարավոր է կան, ու մենք խրախուսում ենք, եթե կան գրվեն մեզ, փորձով կիսվեն, այո, գտել ենք Ավստրիայում մի ընտանեկան էլի գինեգործարան, ով բազալտ կա իրենց քարե տարայի մեջ, սարկաֆագոսա կոչվում իրենց տարան, մի քիչ տարբեր տարա է։ Էնպես որ աշխարհում առաջիններից է, կարող եմ բավականին վստահորեն ասել։ Իսկ ինչ բարդություններ է եղել այս խնդրի հետ առնչվելու հետ, օրինակ, հայրիկը որոշեց, որ սա պետք է արվի։ Կողքից մարդիկ ասում են, չէ, ինչ գործ ունես, բազալտ, քար, գինի եւ այլն, վարպետներին որտեղից եք գտե, որ այդ ամենը պատրաստեք, ոնց եք պատկերացրել, որ այդպես պետք է լինի այդ տարայի ձևը, փակվի, չփակվի, մի քիչ դրա մասին։ Ինձ թվում է իմ հայրիկի ձեռագիրն է, ինքը սիրում է մարտահրավերներ, ու այդ չէ, ինչ ես անում, ինչ ես մտածում, ասում էին։ Նորից տեսնում ենք մենք այդ տարան, այո, էկրանում։ Ավելի շատ ասում էին Հայաստան տեղափոխվելուց, քարքարոտ վայրում որոշելուց, գինի խաղող աճեցնել այդ ժամանակ շատ են ասել։ Ինձ թվում է, այո, մեր շրջապատող մարդիկ արդեն սովոր են, որ հայրիկս սիրում է խենթ մտքեր իրականացնել, իսկ պատրաստման մարտահրավերներ նետել, այսպես ասած։ Այո, ինքն իրեն։ Ու այո, մեկ տարի առաջվային սկսել է պատրաստումը այս տարայի, բայց իր գումարած երևի մի 4-5 ամսվա աշխատանք է եղել արհեստավորների, որպեսզի տաշեն։ Հիմա ես ներողություն եմ խնդրում, եթե սա եղավ փորձ եւ օրինակ տեսակ որ լավ գինի է ստացում, տարաների քանակը պետք է շատանա։ Միանշանակ։ Եվ բազալտի տարբերակներ, միգուցե փորձեք տուֆով պատրաստել նաև կամ տուֆի տարա լինի, թե հնարավոր է, այո, վստահ եթե ստացվի գինի, որը մենք շատ կհավանենք եւ շատ կհավանվի, անպայման կշատացնենք, որովհետեւ պետք է ավելի շատ խաղողի տեսակներով փորձել, պետք է։ Սա դեռ limited edition է, այսպես ասած։ Շատ limited, այո։ Իսկ միջազգային Իսկապես բուտիկային գինի։ Ահա։ Բայց այդ բուտիկային գինին միջազգային շուկա տեղափոխելու միտքը երբ առաջ կգա, գուցե արդեն կա եւ այս ամեն ինչից զատ նաեւ Վան Արտին միջազգային շուկայում կամ միջազգային տարբեր փառատոներին մասնակցելու ինչ փորձառություն ունի։ Գինիները բազալտից ստացված, երբ որ պատրաստվում են, իրենք ոնց որ կհուշեն իրենց ճակատագիրը ինչ կլինի, անշուշտ եթե լավ ստացվի, մենք հպարտ լինենք այդ գինով, կուզենք, որ աշխարհն այդպիսով նաև ճանաչի մեզ, որտեղ մենք 15-20 մոտավորապես տարի եւ ոչ միայն մենք շատ գինեգործներ, բոլոր գինեգործները Հայաստանի խաղողագործության եւ գինեգործության հիմնադրամը բոլորս միասին մեծ աշխատանք ենք տանում աշխարհը, որ մեզ լավ ճանաչի, ճիշտ ճանաչի հայկական գինու պոտենցիալը, բայց երբ որ մենք հասկանանք, որ այստեղ էլ կա պոտենցիալ, ինչ էքսպերիմենտի նպատակը նաև դա է, որ լիարժեք բացահայտենք մեր գինեգործական ներուժը, որովհետեւ չնայած ունենք հազարամյակների փորձ, երկար դադար ենք ունեցել նման փորձ, նման գինիներ ունենալու, դրա համար մենք համարում ենք, որ գինու վերածննդի մեջ ենք գտնվում, դեռ փորձերի տեղ կարծում ենք, որ Վանարտիում համենայն դեպս կարծում ենք, որ շատ կա եւ շատ կարեւոր է լիարժեք մեր ներուժը, մեր տեղանքը, մեր խաղողները ավելի լավ ճանաչելու համար։ Բայց օրինակ, չգիտեմ, ինձ մի քիչ հետաքրքիր է մատուցման ձևը, այսինքն արդեն մտքեր կան, թեկուզ այդ limited edition-ը, որ վերցնենք, մտքեր կան, թե շիշը տարբերվելու է, չի տարբերվելու, ինչ գաղափարներ կա, ոնց է հայտնվելու, չգիտեմ, վաճառասեղանին կամ սեղանին։ Հստակ գաղափարներով դեռ չեմ կարող կիսվել, որովհետև դեռ չկան, դեռ մտածում ենք, բայց որ տարբեր կլինի անպայման, որովհետև ինքը Հետո եկեք չմոռանանք, որ մեր հարևանները վրացիները, որոնք որ
էլի հիմա այս պահին էլ ըստ երթի վիճում են մեզ թե ով է երեք առաջինը, ում գինին է ավելի լավը, եւ այլն, նրանք կարողացան ապացուցել աշխարհին այն ամենը, ինչը մենք դե առաջին ապացուցենք, որ մենք կարասների մեջ երբ ենք սկսել, իսկ հիմա ամբողջ աշխարհը ասում է կամ խոսում է վրացական քվերի գինի մասին, որը որ հնեցվում է հենց կավե, այսպես ասած, կարասների մեջ։ Նրանք կարողացան դա տանեն, անգամ իրենց վրացական բառը բերեցին եւ ֆրանսիացիներ, իսպանացիներ, չիլիացիներ ասում են, մենք ինչ ենք անում դրա համար, որ հայկական գինին էլ ավելի ճանաչելի լինի եւ օրինակ, եթե սա բազալտե գինի եղավ կամ չգիտեմ ինչ անվանում որ այդ անունը կամ քարե գինի օրինակ, որ դառնա նաեւ միջազգային խոսք, որը որ հայկական բառ կլինի, բայց բոլորը կհասկանան թե ինչի մասին է խոսքը։ Եթե մի 10 տարի առաջ այո աշխարհը, եթե մտածում էր ալտերնատիվ գինու ոճի մասին, քվերին այդ ամենաճանաչված տերմիններից էր, հիմա նարնջագույն գինին այդպես կոչված նրանց։ Ամեն դեպքում գինու մարդիկ այդ աղմուկը իրենց մոտ պակասել է ահագին, որովհետև հենց այդ ոճի ալտերնատիվներից են ավելի տեղյակ նույն Հայաստանի մասին, հայկական ավանդույթների մասին եւ այդտեղ օգնում է թե մեր ներկայությունը միջազգային ցուցահանդեսներում եւ տարբեր Forbes-ում եւ այլ նման հրատարակչություններում հրապարակված հոդվածները, որ խոսում են մեր ավանդույթների եւ պատմության մասին, այնպես որ պետք է այդտեղ շարունակենք, միասնական մեսեջով դուրս գանք միջազգային շուկա, մենք գինեգործներով շատ ենք, մենք իրար շատ սիրում ենք եւ աշխատում ենք իրար հետ, այո։ Ի տարբերություն շատ-շատերին գինեգործները ձեր ձեռքի տված, նո համենայնպես մի 10-15 ընկերություններ կան, որոնք որ օգնում են, որ հայկական գինու համբավը բարձրան աշխարհում եւ դա շատ լավ բան է եւ սովորելու բան է մնացած բոլոր այդ մարդկանց համար, որոնք որ իրար միս են կրծում, թե Հայաստանի ներսում, թե Հայաստանից դուրս։ Ես գիտեմ, որ նաեւ շատ կարեւոր է, որ ձեր գինին, այսինքն յուրաքանչյուր արտադրող գինին աշխարհի լավագույն գինու խանութներում, բուտիկներում եւ, չգիտեմ, ռեստորաններում ներկայացված լինի։ Այդ աշխատանքը արվում է, չգիտեմ, որ Լոնդոնում Չիչվարկին ունի հայտնի խանութ գինու, ալկոհոլի, որտեղ որ մի քանի օրինակ հայկական գինի տեսակ կա հաստատ։ Վանարդին այնտեղ ներկայացված է թե ոչ, եւ ինչպես կարող եք դա դալել։ Մեկ արկղ ուղարկում եք իրեն, պարզապես որպես նվեր։ Ինչպես է դա այդ մարքեթինգը աշխատում։ Հա, տարբեր ճանապարհներ կան, անշուշտ, շատ մեծ դեր է խաղում, թե ով է դառնում այդ երկրում, այդ շուկայում քո պարտները։ Ունենք եւ ներկայացուցիչներ, ովքեր փորձառու դիստրիբյուտորներ են, ունենք հայրիկիս նման մարդիկ, ովքեր սիրահարվել են գինուն եւ նաեւ սկսել են դրանով զբաղվել, բայց այդտեղ նաեւ կա շատ սեր եւ Այսինքն միայն բիզնեսի մասին չէ։ Այո, դա է նաեւ որոշում է ինչ ճանապարհներով, ինչ ձևերով ենք մտնում շուկաներ, այո։ Աշխատում եք այդ ուղղությամբ։ Օրինակ Լոնդոնում Paul, ձեր նշած վստահ չեմ, բայց Paul Mall շատ տենց էքսկլյուզիվ գինիների խանութ կա, որտեղ կա, եւ այդպես փորձում ենք այնպես անել, ուղղակի պետք է հիշենք, որ ընտանեկան գինեգործարան ենք ու մեծ չի մեր մարքեթինգի եւ սեյլզի թիմը, չնայած կան եւ շատ քրտնաջան աշխատում ենք, բայց կամաց։ Եթե ապագա պլաններից խոսենք, բնականաբար ամենամեծ եւ ամենասպասվածը արդեն խոսեցինք, այլ ինչ ծրագրեր կան ապագայի հետ կապված։ Ապագայի եւ կարծում եմ ներկայի մասին կուզեմ նշել, որ դեռ չնայած ցրտումի եղանակը դեռ բաց են մեր դռները, ընթանում են հոկտեմբերի սկզբից մեր կիրակնօրյա շատ սիրված բրանչերը, որը ուղղակի sense ամբողջ օրվա շատ համեղ երևույթ է։ Այո, երեխաներն էլ խաղան, խաղավար է հաճախ լինում ու թե բրանչի սեղան է դրվում 2 ժամ հետո արդեն խորոված եղավ համայով սեղան, շատ լավ է անցնում ընտանիքով այդ կիրակին, բայց նաև մոտենալով ամանորյա օրերին մենք կարող ենք սպասել ամանորյա նվեր տուփեր, վանարդի նվիրելու եւ վանարդի հետ որոշ աքսեսուարներ նվիրելու եւ մեր ներկայացությունը նաեւ
քաղաքում մենք այս շրջան նաև որ ավելի կցրտի, որպեսզի դեռ մոտիկ լինենք մեր գինեսերներին, տարբեր միջոցառումներ, գինու եւ ուտեստի համադրություններ, համագործակցություններ եւ Big Christmas Market-ում կունենանք հետաքրքիր տաղավար, այդտեղ էլ կարող են բոլորը մոտենալ։ Այո։ Բուրըն կյանքով է ապրում Վանարդին։ Դե ինչ, կարող ենք մաղթել ձեզ հաջողություններ, շարունակեք այդ ընտանեկան փոքրիկ բիզնեսը, որը որ այդքան բարձր է խոսում մեր երկրի պատմության մասին, գինեգործության մասին, որակների մասին, մարդկային որակների մասին, չէ որ իսկապես գինին դա պարզապես սմպելիք չի կամ ալկոհոլ չի, դա արվեստ է եւ մի բան, որը որ օգնում է քեզ դառնալ ել ավելի լավ, ել ավելի բարի։ Եվ եթե մարդը չար է, խորհուրդ չի տրվում նրան գինի խմել, ես այդպիսի բան են ասում։ Իսկ գուցե խմի բարիանա։ Զարա, ինչ օպտիմիստ եք դուք։ Միգուցե, Զարան լավատես է։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ շատ գնահատականի եւ ժամանակի համար։ Հիշեցնենք, որ մեր տաղավարում հյուրընկալել էինք Վանարդի ընկերության մարքեթինգ եւ հաղորդակցության մենեջեր Անի Մուրադյանի հետ։ Ընտանեկան, այո, ասենց ջերմ գինու մասին հետաքրքիր զրույց ունեցանք։ Այս պահին Գովազդ Շանթի եթերում, Գովազդից հետո կշարունակի մեր առավոտյան եթերը, եթե ունեք տանը Վանարդի, այս պահին բացեք, այսպես արևին լույս տվեք եւ ուժ տվեք այդ գինուն, թող շնչի եւ ընպեք հիշելով նաեւ մեզ, չէ՞ որ մենք դա ձեր համար այդ միտքը, այո, մենք խղացրինք։ Բացահայտեցինք, այո։ Մեր կենացն է խմեք։ Գովազդ Շանթի եթերում։ Գնացինք Գովազդ դիտելու։ Վերադարձանք տաղավար, այնպես սկսեցինք, կարծես մի փոքր գինովցած լինեինք զրույցից հետո։ Կարող է հասցրել ես դու ընթացքում խոստովանի։ Ոչ։ Միայն ու միայն եթերից հետո, չէ, ղեկին ես։ Ահա։ Երեկոյան։ Լավ, երեկոյան։ Չափաբաժին կա, գիտես, որ կարող ես խմել եւ Ֆրանսիայում, Իսպանիայում, Չիլիում, Ավստրալիայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում հաստատ։ Ամեն դեպքում ես խուսափում եմ անգամ կոկտեյլներ ալկոհոլային խմել, եթե ղեկին եմ։ Որովհետև հետո չես կարող քեզ ստոպ տաս։ Ոչ, այդպես խնդիր չունեմ, ուղղակի դա պատասխանատվություն է սոցիալական։ Լավ, սոցիալական, եթե դուք սոցիալական պատասխանատու եք, խնդրում ենք մեքենա նստելուց անպայման ամրագոտին գցել, չմոռանալ, որ չի կարելի ամառային անվադողերով երթևեկել, արդեն քանի օր, 5 օր եւ դրա համար ձեզ կարող են ոստիկանները կանգնացնել եւ տուգանել։ Ուզում ես կալանավորը, տուգանել։ Երաժշտություն մեր եթերում, որ եթե հանկարծ մոռացել եք անվադողերը փոխել, զանգարեք եւ այդ process-ը խոդիտակ։ Երաժշտություն Շանթի եթերում։ Վերադարձանք տաղավար։ Անդրեն է կլինի Գլենդելում դեկտեմբերի 19-ին, իսկ եթե դուք եք հավաքել ինչ ձևի ծաղիկներ? 1000 գույնի ծաղիկներ հավաքել եք եւ բնակում եք Քանաքերզեյթունում, ուզում եմ ձեզ ցավեցնել, որտեղ մինչեւ ժամը 8-ը ջուր չեք ունենալու։ Ծաղիկներ մի հավաքեք։ Կթորշն են ծաղիկները, Քանաքերզեյթունում 11-ից մինչեւ 20:00 ջուր չի լինելու։ Ուշադիր եղեք, մինչեւ ուզում եմ ասել մինչև 11-ը մնացել է ընդամենը 1 րոպե, շուտ մի բան արեք։ Հա։ Հուսանք ժամանակին կվերականգնվի ջրամատակարարը, որովհետև դա շատ նյարդայնացնող է, բայց մենք այս պահին ոչ թե խոսելու ենք նյարդայնացնող թեմայից, այլ հպարտության առիթ տվող, մոտիվացնող, այո, որովհետև կարևոր է լինել առողջ։ Կարևոր է լինել ուժեղ թե հոգեպես, թե ֆիզիկապես, երբեմն թուլանալն էլ է նորմալ, բայց նրան ում հյուրընկալել ենք, հենց նրանից կճշտենք նա ինչպես է մոտիվացվում, երբեմն իրեն թուլանում, այո, որտեղ դա էլ է մարդկային, մեր տաղավարում է բասկամարտի աշխարհի չեմպիոն Մարիամ Սարգսյանը, արդեն մնացածը Մարիամը կպատմի, բարի լույս, Մարիամ։ Շնորհավորում ենք նախ, հիշեցնենք, որ սեպտեմբերի 16-ին դարձար աշխարհի չեմպիոն, աջ ձեռքով եզրափակիչում հաղթելով թուրք մարզուհուն։ Ձախ ձեռքով բրոնզե մեդալակիր ես։ Մինչև այդ եղել ես նաև Եվրոպայի չեմպիոն։ Այո։ Էլի թուրք մարզուհուն է իր հաղթել, այո։ Հա։ Ինչպիսին է կյանքը։ Մինչև դա եւ դրանց հետո որ աշխարհի չեմպիոն չէր, ամսի 16-ին առավոտյան, երեկոյան արդեն աշխարհի չեմպիոն։ Ինչ փոխվեց։ Շատ բան, արձագանքը, շրջապատի արձագանքը եւ երկրորդը, որ մտնում ես սոցհարտակներ եւ տեսնում
պատին քո նկարը։ Քո նկարը, որը դու չես տեղադրել։ Ես չեմ տեղադրել, հա։ Որտեղ սովորաբար հասարակ մարդկանացուներ, ես եւ Զարան, տեսնում եք մեր սոցպատերին միայն այն նկարները, որոնք որ մենք ենք տեղադրում։ Իսկ խնդրեմ, տեսնես, հազարավոր մարդիկ եւ ինչպիսի զգացմունք։ Դա հպարտություն է, իհարկե հպարտություն, ուրախություն, ու էլի ցկտում, որ նման արդյունք կրկին գրանցեմ, որպեսզի նույն հաճույքը կրկին ապրեմ։ Ասենք, որ Մարիամը սովորում է բժշկական համալսարանում ընդհանուր բժշկության բաժնում եւ շատ դժվար է պատկերացնել ինչպես կարելի է համատեղել բժշկականում կրթությունը։ Ինչու՞ շատ է։ Օրինակ, դու գիտես, որ վիրաբույժը պետք է ունենա առույցի սիրտ, աղջի ձեռք, այո, որ չէ, հա, համատեղել։ Կրթությունը համատեղել է, որովհետև բժշկականում կրթությունը արդեն պատկերացնում ենք, թե ինչ բարդ է, մարզումների հետ դու ոնց եք համատեղում։ Պատմեմ։ Մի շարք մարդիկ ասում են, որ բժշկականում մարդիկ միայն ոնց որ սովորելու վրա են ժամանակը ծախսում եւ ժամանակ չի մնում այլ զբաղմունքներ ունենալու կամ ընկերների հետ շփվելու։ Սա թյուր կարծիք է, որովհետեւ մոլի սովորողները շատ քիչ են, որ միայն գիրք են անում։ Մենք կարողանում ենք համատեղել ժամանակը ճիշտ բաշխելով։ Ես կոնկրետ երբ ունեմ մրցումային օրեր, պարամունքներին է ուշադրությունս գնում, բայց դասերի ընթացքում դասախոսին ուշադրություն եմ դարձնում, որովհետև նրան լսելը օգնում է քննություններին պատրաստվելու։ Իսկ քննությունների ընթացքում արդեն կենտրոնանում եմ դասերի վրա։ Իմ սպորտաձևը կմեկնաբանեմ այսպես, հեշտ սպորտաձև չէ, բայց համատեղելի է, որովհետև եթե ունենամ էլ բացակայություններ սպորտից, մի քանի օր իրար վրա գնալով ես ամեն ինչ տեղն եմ գցում։ Որ կուրս եք հիմա, Մարիամ։ 5-րդ, այսինքն մնաց եւս 1 եւ պլյուս 3-ից 4 տարի արձինատուրա։ Արդեն որոշել եք, որ ուղղությամբ եք բժշկական գնալ։ Կամ տրավմատոլոգիա, կամ ռևմատոլոգիա։ Ահա։ Այսինքն վստահ կարող եք ասել, որ 4 տարուց հետո պետք չի վախենալ գնալ ձեր նման բժշկու մոտ, այս ձեզ մոտ, որովհետեւ ամեն ինչ լավ է լինելու։ Հասցնում եք դասերը։ Հա, հասցնում ենք, կարող ուղղակի ուժից վախենան չգան։ Չէ, ուժից չէ, ուժից ընդհակառակ։ Տրավմատոլոգը պետք է ֆիզիկապես էլ ուժը, ռևմատոլոգն է, որ կարողանա օգնի։ Ինչու ընտրեցիք նախ բժշկությունը եւ երբ սկսեցիք զբաղվել բազմամարտով։ Բազմամարտով, Արմրեստին ինձ ավելի հեշտ է ասել, բազմամարտ չէ, դեզը, որովհետև ես մենակ չեմ։ Ի սկզբանե որոշել էի դառնալ բժշկուհի եւ պարապում էի հենց բժշկական ընդունվելու համար։ Ուղղակի դպրոցական տարիքում 2 անգամ մասնակցել եմ բազմամարտի սիրողական առաջնությունների եւ եկել եմ Երևանում էլ մասնակցելու ու իմ նպատակին չեմ հասել, այսինքն չեմպիոնությանը, հետո գալով համալսարան իմանում եմ, որ կազմակերպվում են նաև բազմամարտի միջբուհական մրցույթներ եւ իմանալով, որ մեր ֆիզկուլտուրայի համար գոյություն ունեն առանձին խմբակներ, խնդրում եմ ընդգրկել այնպիսի խմբակ, որ մրցույթներին մասնակցեմ։ Մի քանի անգամ մասնակցում եմ միջբուհական առաջնություններին, ինձ նկատում է մեր հավաքականի գլխավոր մարզիչը Արման Փիրոյանը, խորհուրդ է տալիս հենց պրոֆեսիոնալ զբաղվել բազմամարտով ու մասնակցել միջազգային մրցաշարերի, 6 ամիս հետո երևի թե սկսում եմ իմ պրոֆեսիոնալ կարիերան, այսինքն սկսել եմ պարապել առաջին կուրսի 2-րդ կիսամյակից բազմամարտ։ Այսինքն ամենը 2.5 տարի եք զբաղվում եւ արդեն համարյա 4 տարի։ Նաև Աշոտ Սարգսյանի անվան հուշամրցաշարի հաղթող եք, իսկ մենք գիտենք, թե Աշոտ Սարգսյանը ինչքան ներդրում ունի կոնկրետ աղջիկների ներգրավման առումով հայ սպորտաձևում, որ աղջիկները եւս ներգրավված լինեն։ Գիտեմ, որ դու էլ ես այդ թեման կարևորում, քո հետ կապված եղել են կարծրատիպեր, որոնք դու հաղթահարել ես եւ դու այս ուղղությամբ ինչ ես անում, որ սպորտը չունենա այս տեսակ կարծրատիպեր։ Բնավորությամբ համառ եմ, իմ շրջապատը կրկին ասել է, որ ավելի լավ է կենտրոնացումը տաս միայն բժշկականին, ընտանիքում էլ եւս, ուղղակի իմ սիրտը ինչ որ ուզում է եւ ես գիտեմ, որ դա իմ ենթադրենք բարոյականությանը վնաս չէ, մնացած բոլոր բաները կարծում եմ, թե կարելի է։
Եվ շատ եմ սիրում խոսել աղջիկների մոտ եւ աղջիկներին մի քիչ էլ համեմատել տղաների հետ, որ կարող եք հենց նրանց կողքին քայլել եւ թեկուզ եւ անցնեք առաջ։ Այս դեպքում աղջիկներին խորհուրդ եմ տալիս լսել շրջապատի կարծիքին, ընտանիքի անդամներին էլ, բայց երբեք այդ խոսքերը չլինեն որոշիչ։ Այսինքն, եթե իրենց սրտի կամքն է զբաղվել սպորտաձևով, զբաղվեն։ Դա մի քիչ այնպիսի թեմա է, որ մի խոսքով հնարավոր չէ մարդու կյանքում բան փոխել։ Ես փորձում եմ դա տարիների ընթացքում փոխել։ Հիմա էլ ունեմ մարզվողներ, որոնք աղջիկներ են, ու ասեմ աղջիկների ներգրավվածությունը եւ ցանկությունը բասկամարտով զբաղվելու էլ ավելի մեծ է, քան թե կարծում եմ տղաների։ Իմ օրինակ ամենափոքր պարապողը 13 տարեկան է, 13 տարեկան աղջիկ։ Դուք որպես մարզիչ եք իրենց հետ պարապում։ Այո, եւ կարծում եմ, որ համառություն է, երբ 13 տարեկան աղջիկը թողնելով դասերը կամ խաղերը ցանկանում է ինչ-որ բանի հասնել ու նրան մարմնական ցավերը դեռևս հետ չեն կանգնեցրել։ Ինչպես են պարապում բասկամարտի վարպետները, ինչ է անում պարապմունքների ժամանակ։ Կա թյուր կարծիք, որ մենք միայն մարզում ենք ձեռքերը, այդպես չէ։ Մենք պարապում ենք հասարակ մարզասրահներում, ենթադրենք 2.5 ժամ է պարապմունքը, անում ենք 1 ժամ մեր երկու մկանախմբերը, որը որ ընտրում ենք, եւ որից հետո արդեն 1.5 ժամը սեղանի վրա, մեր գլխավոր գործիքի վրա, եւ օգտագործելով բռնակները, հատուկ դաստակները մարզելու, բազուկ, նախաբազուկ մարզելու համար սկսում ենք։ Կարող եք ինձ ինչ-որ բան հիմա ցույց տալ։ Կամ առհասարակ տղաներիդ մարզում եք, տղաները ֆիզիկապես։ Ես մեր սպորտաձևում հիմնական միջազգային հարտակում դուրս եկող աղջիկն եմ ու միակ մարզումներս լինում են տղաների հետ։ Աղջիկների հետ չեմ մարզում։ Բայց հիմա առանց մարզիչի եք, չէ՞, մոտ 1 տարի է մարզվում, դա հեշտ է տրվում, հա, դա հեշտ է տրվում, բարդ է տրվում եւ ինչու առանց մարզիչ, այդ որոշում էր թե այդպես ստացվեց։ Առանց մարզիչ, կասեմ, որ դժվար է։ Իսկ ինչու մարզիչ չունեք։ Ստացվեց այնպես, որ մի քիչ կոնֆլիկտներ եղան, երևի թե։ Կոնֆլիկտներ եղան եւ դուք, բա որ աշխարհի առաջնության գնացիք, դուք Հայաստանի հավաքական եք, չէ՞ ներկայացնում։ Այո, ես դիմել եմ մեր հավաքականի գլխավոր մարզիչին եւ նա ինձ ընդգրկել է եւ այնտեղ էլ հավատալով ձեր ուժերին, չհասկանալով դուք ինչ վիճակում եք մարզական յո։ Կարելի ասել ժամանակ էլ չէր մնացել փորձելու համար թե կարողանամ թե ոչ։ Դե կարծում եմ իրենք էլ վստահ էին իմ ուժերի վրա, ես եւս վստահ եմ եղել։ Այնտեղ օգնությունը դե մեր գլխավոր մարզիչը մեկն է, իսկ մարզիկները 10 են։ Հնարավոր չէ բոլորին առանձին օգնություն տալ, բայց ինչքանով որ կարողացել է, ես դրանից էլ գոհ եմ։ Մարզիչ լավ կլիներ, որ ունենային, որովհետև շատ դժվար է ինքնուրույն գտնել սխալները եւ դրանք ուղղել։ Կողքից ավելի հեշտ է։ Աշխարհի չեմպիոն, ինձ թվում է ամենակ Հայաստանում կարա լինի աշխարհի չեմպիոն։ Ջորջինեի մասն ես մտածում, խնդրեմ։ Դե հա։ Մարիամ Սարգսյան, ոչ թե։ Կարա լինել աշխարհի չեմպիոն եւ ունենալ Քրիստիանո Ռոնալդոյի ապագա տիկինը։ Մարիամ, հիմա ես ուզում եմ, որ դուք ինձ ինչ-որ բան ցույց տաք, հնարավոր է դա։ Թե ոչ։ Այո, իհարկե։ Այստեղ ուղղակի կպնում ենք։ Կարող են կպնել, եթե բայց ձեռը չփոկեք։ Ստեղ, օքեյ, սենց դնում ենք, հա։ Ես մի քիչ որ առաջ կամ ոչ։ Հա, իհարկե, եկեք։ Ճակ, ինչ ենք անում։ Ես կփորձեմ սենց անեմ։ Դուք պահեք այս ծև։ Օքեյ, այսինքն Ես թվում է ձեր բիցեպսը ավելի լավը կլինի, հա։ Քամուն բիցեպսը։ Հա, օքեյ։ Տեսեք, խնդրեմ, աշխարհի չեմպիոն։ Իսկ քաշը կապ ունի դա։ Շատ կապ ունի։ Ձեր քաշը ինչքան է։ Իմը այս պահի 68-69, բայց կպնում եմ 65 կիլոգրամ քաշային կարգ։ Քաշ է գցում։ Այո։ Քաշ է գցում, դրա համար կարևոր է դաստակը, կարևոր է բիցեպսը, թե ուսը։ Բոլոր մկանախմբերն են կարևոր, իրականում ոտքերն են կարևոր, որովհետև մենք
եթե ենթադրենք ձեռքը աշխատեց, հաջորդ քայլը արդեն ոտքերի ասած ասած ոչ թե ամրություն, այլ Ռուսերեն։ կքանիստ, Ահա։ կքանիստ ենք կոպիտ ասած կատարում, բայց քիչ էլի, Հասկացա։ որպեսզի կարողանանք կորպուսով էլ աշխատել։ Բայց գոռը ուժեղեր, չէ՞։ Հա, ուժեղեր։ Հույս կար, որ ինձանից մի բան կարող է ստացել Քանի մարզը։ տարեկան եք։ Եկեք չխոսենք իմ տեղ։ 52 կդառնամ։ Չէ, ըստ ումա չէ։ Վերջ։ Ինչու՞։ Երիտասարդ, սա երիտասարդ Ոչ, սպորտաձև է։ երիտասարդ սպորտաձև չէ, բայց մեր մեծահասակները կարծում են, որ 10 եւ պլյուս տարվա փորձ ունեն, որ կարողանում են։ Այսինքն 0-ից դժվար է այս տարիքում սկսել, որովհետև ինչն է ավելի կարևոր՝ ֆիզիկական ուժը թե տեխնիկան։ Եվ թե հոգեբանական ուժը նաև։ Առաջինը հոգեբանական է։ Տեխնիկա թե ուժ, կարծում եմ ավելի շատ տեխնիկա։ Բայց ես ուժը չեմ թերագնահատում։ Եթե նայում եմ իմ մրցակիցներին, թե նրանք ինչ քաշերով են անում եւ ես ինչ քաշերով եմ անում, զարմանում եմ, նրանցը ավելի շատ է։ Հա, նրանց քաշերը որ նայում եմ, ես այդ քաշերով չեմ կարողանում, բայց արդեն մրցապայքարի ժամանակ տեսնում եմ, որ ոնց որ նրանց արածը այդքան էլ արդյունք չէր տվել, որովհետեւ ինձ շատ հեշտ է տրվում ձեռքը իջեցնելը։ Բայց առաջ արդեն աշխարհի չեմպիոն, հաջորդ ինչ նպատակներ կան ապագայի հետ կապված։ Օլիմպիական սպորտաձև չի սա։ Ոչ, այսպես Ցավոք սրտի, այո։ չգիտեմ դառնում է թե չի դառնում։ Մեզանից մեզ եկից կախված չի։ Եթե մենք այո ուզում ենք, որ դու դառնաս օլիմպիական չեմպիոն։ Ես հա ուզում եմ որ դառնա, ես շատ եմ հավատում, ոչ մեկ երևի չի հավատում, ես հավատում եմ։ Ուրեմն մենք ենք հավատում, այո։ Եվ ինչ նպատակ դառնաս օլիմպիական չեմպիոն։ Դե հիմա, քանի որ դեռ չգիտեմ, որ օլիմպիական լինելու է թե չէ, ես այդպիսի երազանքներով չեմ ապրում։ Հիմա ունենք աշխարհի առաջնություն, դա է իմ նպատակը, որ ոչ թե մի անգամվա չեմպիոն դառնամ, որը պատահականություն կարող է լինել ենթադրենք։ Բազմակի չեմպիոն դառնամ։ Այո, բազմակի չեմպիոն դառնամ եւ ունենամ առանձին մենամարտեր, ենթադրենք իմ ցանկալի մրցակիցների հետ։ Այսինքն դա արդեն պրոֆեսիոնալ, որտեղ որ նաև կլորի գումարներ կան, այդ դրամանցին է ուզում խոսել, առհասարակ կարելի է ընտանիք պահել, գլուխ պահել, զբաղվելով պրոֆեսիոնալ բազմամարտով, այո։ Եվ ինչ գումարների մասին է խոսքը։ Ի տարբերություն օլիմպիական մարզաձևերի մարզիկների ամսավճարներ չենք ստանում, թեկուզ դարձել են Եվրոպայի չեմպիոն կամ աշխարհի, բայց այս տարի կարծում եմ բան է փոխվել, որովհետև սպասում ենք դեկտեմբերին պարոն Ծառուկյանի կողմից դրամական պարգևների։ Տարվա վերջ։ Այո, այդպես ենք որոշել։ Մեկ էլ ունենք մենք մեր Աշոտ Սարգսյան հուշամրցաշարը, որը եւս գումարով է։ Իսկ աշխարհում դուրսը աշխարհ Եվրոպա գումար չեն տալիս եւ դա ոչ միայն մեր երկրում է, այլ նաեւ ես զրուցել եմ նրանց մոտ էլ եւս այս խնդիրը կա մեր մարզաձևի հետ կապված։ Նրանք էլ են այդ պատճառով տխրում։ Իսկ կա պրոֆեսիոնալ ինչ-որ մրցումներ, որտեղ որ գումարներ են բացկացում։ Այո, կան, տարբեր երկրներ կազմակերպում են, բայց հետևել եմ գումարի չափն էլ այդքան մեծ չի, ինձ թվում է նա միայն կհանի ճանապարհածախսը։ Ամեն դեպքում շնորհակալ ենք մեր դրոշը եւս մեկ անգամ միջազգային ասպարեզում բարձրացնելու համար, սա իսկապես շատ մեծ բան է, ու ես շատ էի ուրախացել, երբ որ տեսնում էի Արմեն Մուրադյանի էջում տեսա Արմեն Մուրադյանը գովերկեց ու ամբողջ Facebook-ը։ Դե որովհետեւ ամեն օր չեն դառնում աշխարհի չեմպիոն եւ ամեն օր չի հայ մարզիկը Թուրքին եզրափակիչում հաղթում այդքան վստահ։ Շնորհակալություն, մաղթում ենք ձեզ հաջողություններ թե ձեր սպորտային, թե բժշկական, թե անձնական կյանքում, դա էլ է շատ կարևոր, որովհետև մարդը եթե երջանիկ լինի անձնական կյանքում, կարծես թե իր կողքը բոլոր տիեզերքներում կլինի ել ավելի երջանիկ։ Հաղթանակներ, հաջողություններ, սեր եւ համերաշխություն։ Այո, մենք էլ տեսնենք հաղթանակները, հպարտանանք, այլ մարդիկ էլ ովքեր ուզում են այդ գծով գնան, մոտիվացվեն։ Հիշեցնեմ Մարիամ Սարգսյանին էինք հյուրընկալել, բասկամարտի Եվրոպայի եւ աշխարհի չեմպիոն։ Իսկ այս պահին գնանք դիտենք գովազդ։ Ես այս ընթացքում մտածում եմ ոնց պիտի լվացեմ, որ ես աջ ձեռս մեր կոր չլվանա, որտեղ աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն ինձ հաղթել։ Միայն ձախ ձեռս եմ լվանալու։ Գովազդ։ Գովազդ, ընթացքում մտածեմ, թե ինչպես է դա կարելի անել։ Մնացեք մեզ հետ։
Վերադարձանք գովազդից հետո եւ շուտվանից ոչ միտեղ չեն գնացել հենց բազմոցին նստած։ Ուր են գնալու այսօր եւ գնալու ենք մի վայր, որտեղ ես երբեք չեմ մտածել լինել։ Ես եղել եմ, ինձ շատ դուր է եկել։ Ես չեմ եղել եւ չկա իմ ծրագրերում։ Ասեմ, չկա ինչու։ Չգիտեմ, ուղղակի երբեք չեմ մտածել, բայց գուցե տեսանյութից հետո մտափոխվեմ։ Նայ, շատ հետաքրքիր է, որ այդ քաղաքի ամենակարևոր շենքերից մեկը գրադարանն է։ Ունեն հիանալի գրադարան եւ պարծենում են այդ գրադարանով եւ գոնե միայն այդ դրա համար կարելի է քաղաքը։ Այդ դա մոտիվացիա է, դա մոտիվացիա է, դու սիրում եմ գրադարաններ։ Երկրի կառավարիչները կգան, խնդիրները բայց կմոռանան նրանց, իսկ այդ գրադարանի շենքը օրինակ կմնա։ Ժամանակն է այցելելու Բելարուսի մայրաքաղաք, գնում ենք Մինսկ, Մինսկը գտնվում է Բելարուսիայի հենց կարծես թե կենտրոնում եւ իսկապես շատ մաքուր քաղաք է, լայն փողոցներով, ասեմ որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո քաղաքը կարծես թե բնաջնջվել էր եւ գոյություն չուներ։ Մի քանի շինություններ կարողացել են վերականգնել, մի տասնյակ էլ չէ։ Բայց գրադարանի շենքը դրանից նոր է գրադարանից թվացին է։ Եվ զրոյից քաղաքը ամբողջը 45 թվականից հետո նոր վերակառուցել են։ Բայց ասեմ, որ Մինսկը իհարկե հին քաղաք է եւ առաջին անգամ նրա մասին հիշատակել են 1067 թվականին Մինսկը հիշատակել են որպես ամրոց, այդ ամրոցից ոչինչ չի մնացել, բայց կան մի քանի միջնադարյան շենքեր, որոնք որ կարողացել են փրկել պատերազմից հետո։ Եվ ընթացքում։ Շատ լավ, հիմա գնանք ավելի մանրամասն նայենք, գուցե իմ հաջորդ ճանապարհորդությունը լինի հենց Մինսկ։ Ինչու ոչ, գնացինք սլանում ենք դեպի Մինսկ։ Ուրախացա, որ գրադարանը տեսա Մինսկի եւ տխրեցի, որ մեր քաղաքի տարբերություն Մինսկի, Երևանի մասին է խոսքը, այդքան կանաչ չէ։ Հա, կանաչ լինելը ես էլ վիզուալ ֆիքսեցի։ Ասեմ ավելին տարիներ առաջ, երբ որ մենք ապրում ենք մեկ, այսպես ասած, ունենք այլ հայրենիք, խոսք ԽՍՀՄ-ի ժամանակ, մասին է Մինսկը անգամ մեր երկրի, այն ժամանակվա երկրի ամենականաչ տասնյակի մեջ չէր մտնում։ Իսկ հիմա ես չգիտեմ։ Մի րոպե, ես չհասկացա միտքը, այսինքն այն ժամանակ, ԽՍՀՄ-ի ժամանակ, Մինսկը չկար կանաչ քաղաքների մեջ։ Նույնքան կանաչ էր, բայց անգամ տասնյակի մեջ չէր մտնում։ Դու պատկերացրու մենք որտեղ ունենք ցավոք սրտի։ Այո։ Կա բաներ, որի մասին քաղաքապետարանը եւ մենք բոլորս իրար հետ պետք է մտածենք, դա կարող ենք անել հենց հիմա, վայելելով երաժշտություն Շանթի եթերում։ Հետաքրքիր է, ինչ ենք լսելու։ Ես կարող եմ գուշակել, բայց չեմ զբաղվի գուշակությամբ։ Դիտենք եւ դիտելուց հետո կգուշակեմ։ Ինչ լավ միտք է։ Ասեմ որ գուշակների 98%-ն էլ այդպես ան։ Մնացեք մեզ հետ։ Վերադարձանք տաղավար։ Կարող եմ գուշակելով էր երկում։ Սյուզին եւ Անդրեն, ճիշտ եմ գուշակում։ Այո։ Կարող եմ գուշակ աշխատել կես ստավկայով։ Շատ հաճախ ենք Անդրեի կատարումները լսում, սա արժանի է։ Սա նոր համագործակցություն էր Սյուզաննա Մելքոնյանի հետ։ Կարծեմ նոր չի, բայց թե նոր է։ Տեսահոլովակը նոր էր։ Ինձ թվում է մենք նոր է։ Նոր է, հա, տեսահոլովակն է նոր։ Ես տեսել եմ Սյուզաննային այդ լամպով էլի ուրիշ տեսահոլովակ։ Կարող է լամպներ լինել։ Լավ, էական չէ, կարևորը որ տեսանք, վայելեցինք, ուրախացանք, իսկ հիմա ժամանակն է եւս մեկ անգամ խոսել մեր առողջության մասին, մարմնի, հոգու ուղեղի, բայց լավ առաջարկ ունեմ, որից որևէ մեկը չի կարող հրաժարվել։ Գուշակեմ, որ հիմա գովազդ է։ Հիմա գնում ենք դիտենք գովազդ, վերադառնանք եւ շարունակենք։ Հայ գուշակների ասոցիացիա, խնդրում եմ տեղ ազատեք, որտեվ ես գալիս եմ ձեզ մոտ։ Ինչպես ասել էր Կարլ Լեոնեն, առաջարկ, որից չեք հրաժարվի։ Այո, նրանք պետք է ինձ այդպիսի առաջարկ անեն, թե ես իրենց։ Լավ, էական չէ։ Գովազդ Շանթի եթերում, Կարլ Լեոնենին էլ հիշեցի։ Վերադարձան գովազդից եւ իսկական ժամանակն է խոսելու առողջության մասին։
Համաձայն եմ, որովհետև մեր գործընկերը արդեն իր տաղավարում է, մարզիկ սնդաբան բոդիբիլդեր Մանո Բրուտյանը այս անգամ հյուրընկալել է բժիշկ թերապևտ Անուշիկ Սահակյանին եւ արդեն սպասում թե ինչ օգտակար զրույց է լինելու։ Եվ տեսնես թե թեման որն է։ Լավ, նախ բարևենք Մանո եւ Անուշիկ, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս ձեզ։ Անուշիկ դուք ել ասեք բարի լույս։ Բարի լույս։ Ահա, Անուշիկը ձայն ունի փաստորեն։ Ամաչում ենք առաջի անգամ ասած ձայնացած է այսօր։ Մենք ենք առաջի անգամ։ Ինչի մասին ենք խոսելու եւ ինչ խելացի եւ օգտակար խորհուրդներ կտակ մեր սիրելի հեռուստադիտողներին այսօր։ Ուրեմն այսօր խոսում ենք շատ կարևոր թեմայի մասին։ Մարսողության, որտեղ այս վերջերս շատ ենք հարցեր ստանում, թե հեռուստադիտողի կողմից, թե ասենք կոմենտներում մեր իրերի դագը, որ գրում են մարդիկ։ Զո դրա համար այսօր կանչել եմ բժշկուի թերապևտ Անուշիկ Սաֆարյանին, որպես իրար հետ քննարկենք այդ ժողովրդին հուզող թեմաների մասին։ Ուրեմն առաջի հարցը, ցենց ուրեմն առանձնացել են մեզ դրի վերախոսով, որպես գարտամ կոմենտներ, ցենց ավելի հետաքրքիր է, չէ։ Ուրեմն ցենց գնացինք բժշկուի ջան, պատրաստ ես։ Այո։ Հաստատ։ Գնացինք ուրեմն։ Նայեք, առաջի հարցը, որը ամենաշատն է դրված եղել, ուրեմն կարող է վատ մարսողությունը խանգարել նիհարելուն։ Ինչ կասեք դուք։ Իհարկե կարող է, քանի որ երբ դանդաղում է մարսողությունը, սնունդը երկարատև մնալով ստամոքսաղիքային տրակտում առաջացնում է մի շարք խնդիրներ։ Գազերի կուտակում, ծանր զգացողություն, հեղուկի կուտակում, ինչը իր հերթին կարող է խանգարել քաշի նվազեցմանը։ Okay, այսինքն ավելի շատ մնում է ոնց որ մթերքը ստամոքսի մեջ ու դանդաղում է մետաբոլիզմը դանդաղում, հա։ Այո։ Լավ, խելքի մոդիգեր։ Ուրեմն անցնենք երկրորդ հարցին, որը մեզ Նայրանը հարցրել է։ Ուրեմն ինչպես կարելի է հասկանալ, որ մարսողության խնդիր ունի մարդը։ Այսը շատ հետաքրքիր է։ Գներեք, որտեղ շատ մարդկանց որ մենք հարցնում ենք, ասում են, ես խնդիր չունեմ, ես չեմ զգում ոչ մի բան։ Դες շատ է լինում, չէ՞։ Ինչ կասեք դուք։ Ամենատարածված ախտանշաններից են դա վկնածության, ծանրության զգացողությունը, սնունդ ընդունելուց հետո այդ ծանրության զգացումը, գազերի կուտակումը, փորկապությունները, փորլուծությունները, ինչպես նաև հեղուկի կուտակումը։ Եթե այս ախտանշանները կրում են շարունակական բնույթ, կարելի է ուշադրության դարձնել մարսողական համակարգին։ Okay, մի հատ հարցից իմ կողմից տամ, այս վերջերս որ շատ եմ նկատել ժողովրդին, որ ես եմ շատ խոսում այդ թեմաների մասին։ Կոնկրետ, երբ որ մարդիկ ասում են մեկ խնդիր չենք ունեցել, եւ որ ասում եմ Garç անդրադառնանք, օրինակ, կատնամթերքը կամ հացը կոնկրետ գլուտենը, կատնամթերքը ասում եմ կոնկրետ խոսում եմ լակտոզայի մասին, գլուտենը խոսում եմ կոնկրետ հացի մասին, մեկ էլ երրորդ դեպքում ինչն է, որ ամենաշատը խանգարում է, երևի կոֆեն կարա լինի, մարսողության այդ խնդիր։ Այս երեք թեմաների մասին շատ եմ խոսում։ Իրանք արդյոք անդրադառնում են, չէ, նույնպես մարսողության խնդիրների վրա, ինչի համար, որովհետև ինձ ասում են, ես 20 տարեկանում հացը ուտում էի, ոչ մի բան չէր լինում, ես գատամտերք ուտում էի, ոչ մի բան չէր լինում։ Իհարկե 30-ից հետո փոխվում է այդ ամեն ինչը, չէ, բժշկուի ջան։ Քանի որ երիտասարդ տարիքում մետաբոլիզմը ավելի ակտիվ է եւ նման խնդիրները գլուխ չեն բարձրացնում, տարիքին զուգընթաց 30-ից հետո այդ ամեն ինչը կարող է գլուխ բարձրացնել եւ նույն լակտոզի անտանելիությունը, գլուտենի անտանելիությունը արտահայտվել ինչ որ ախտանշաններով։ Այսինքն դուք մի ասեք, ես 20 տարեկանում ամեն ինչ ուտում էի եւ ամեն ինչ լավ էր իմ մոտ, գնացեք մի հատ ստուգվեք եւ իմացեք արդյոք ունեք այդ խնդիրը թե ոչ, որովհետեւ կարա լինի մեկի մոտ ինչ որ 10%-ով խնդիր, մեկի մոտ 50%-ով, մեկի մոտ անտանելիություն։ Կարող դու չզգաս այդ 10-20%-ը դու խնդիր ունես դրանցից։ Անցնենք հաջորդին։ Ուրեմն Նայրան նորից մի հատ էլ հարցնում, որովհետեւ ես առանձնացրել եմ, որ սնունդներն են դժվարամարս համարվում։ Դժվարամարս են համարվում տրանսճարպերը, բարձր յուղայնություն ունեցող սնունդը, ֆաստ ֆուդը, գազավորված ըմպելիքները, բարձր շաքար պարունակող սնունդները։ Այսինքն ինչքան փորձեմ մարդիկ տապակած բաներից հեռու մնան, չէ՞։ Այո, ապխտած, տապակած, վերամշակված սնունդից պետք է հեռու մնալ։ Այդ երշիկեղենն է, չէ՞, դրանց մտնում է։ Fast food, Ինչը սիրած բաներն են, կամ հոտ դոգ բան, չէ՞, դրանք էլ։ Կամաց թող հեռու մնա, որովհետեւ դժվար է մարսում։ Չէ՞, որովհետեւ չգիտեք մեջի ինչ է խառնված։ Ուրեմն լավ, անցնենք հաջորդին, ուրեմն իսկ ինչ սնունդ պետք է միշտ ներառել մեր ճաշացանկում։ Օրվա ճաշացանկը պետք է անպայման ներառի բարձր քանակությամբ բջջանյութ, սպիտակուցներ, իհարկե ամենակարևորը ջուր, իսկ սպիտակուցներից դա միս, ձուկ, բջջանյութը դա կանաչի, բանջարեղեն, ինչու ոչ նաև ածխաջուր։ Ածխաջուրը։ Քիչ քանակությամբ։ Բայց կան չէ ածխաջրերի մեջ էլ կան ինչ-որ մի քիչ դժվարամարս, չէ, կարան լինեն։ Հիմնականում բարդ եւ բարդ ածխաջրեր գոյություն ունեն, պետք է տարբերակել։
Լավ, եկեք մի հատ հետաքրքիր հարց եմ վերցրել, անհանձնացրել, ուրեմն ջուրը ինչքան է կարևոր մարսողության համար, որտեղ այնտեղ միֆերը շատ են, ինչի համար, որ ասում են օրինակ ուդելու ընթացքում ջուր չխմես հանգարց, կչաղանաս, ուդելուց հետո 2 ժամ հետո, մի ժամ հետո կխմես, ուդելուց չգիտեմ ինչքան է առաջ չխմես, իսկ որ ապրենք, ասես մի քիչ ռոբոտացված կն, չգիտեմ, ձեր գարձիկն եմ ուզում ուզողի մենակ։ Առհասարակ ջուրը ոչ միայն մարսողության, այլ մեր կյանքի կարևոր մասն է կազմում, ինչ վերաբերում է սննդի հետ, ուղղակի պետք է ընդունել ոչ թե մեծ քանակությամբ միանգամից, այլ փոքր չափաբաժիններով օրվա ընթացքում։ Այսինքն եթե ուտելու ընթացքում մի կես բաժակ խմա, մարդ չի մահանա, չէ՞։ Ոչինչով չի խանգարի, այո, մարսողությունը չի չաղանա միանգամից այդ կես բաժակով։ Կամ եթե իր հացը ավարտեց կարող է, չէ՞, ասենք չգիտեմ, մի կես բաժակ խմի, որ այդ սնունդը է թայլ իր համար։ Չի խանգարի մարսողությանը։ Ասեցիք, չէ՞, ժողովրդը չեք կգրել ջրի Իսկ թեման։ ջրի քանակությունը, թե ինչքան քանակ է պետք ընդունել, ունի հստակ բանաձև, ձեր քաշի կիլոգրամը բազմապատկելով 0.03-ի ստանում եք թիվ, ըստ որի ընդունում եք այդ ծավալի ջուր։ Էս է ձեզ բոնուս, մի հատ է բոնուս ստացաք, թե ինչքան օրական պետք է ջուր օգտագործեք։ Իհարկե ամբողջ օրվա ընթացքում չի պետք է ամեն միանգամից խմեք, էլի։ Ուրեմն, Բժիշկուհի ջան, վերջի հարցը ձեր համար, ուրեմն, ինչպես կարելի է արագացնել մարսողությունը ամեն օր։ Մարսողությունը կարելի է արագացնել ճիշտ սնվելով, ինչպես նշեցինք, պարունակի բջջանյութ, սպիտակուց, ճիշտ քանակությամբ ջուր օգտագործելով, փոքր չափաբաժիններով ուտել օրական 2-ից 3 անգամ եւ որ ամենակարևորն է ունենալ ֆիզիկական ակտիվություն։ Ահա, այսինքն sense մենք կարող եզրակացնենք, այս ամբողջ հարցերը որդվեցինք, գլխավորը մի բան է, առողջ ապրելակերպն է, ճիշտ սնվելն է, ճիշտ ուտելն է եւ ճիշտ խաղալն է։ Շնորհակալ եմ ձեզ, Բժիշկուհի ջան, շատ օգտակար է ներասորվա նյութը։ Գորջան, ունեք ավելացրու դուք մի բան, ինչ-որ բաբագաս տողեցինք։ Ես մի բան հասկացա, այն ամենահամով բաները վնասակար են եւ շատ զարմացա այն մարդկանց վրա, որոնք որ ունեն մարսողության խնդիր, բայց դրա մասին չգիտեն։ Ես ինձ խոսք չտվեց մանոն, բայց ես էլ ասեմ մի բան։ Հա, ասմագոր պատկերացնում նաև զառան, չի ստացվում։ Լավ, օքեյ։ Չէ, ինձ ջրի հետ կապված այդ բանաձևներ հետաքրքիր, ես մի քիչ լավ չհասկացա, ես անպայման բժշկուհի 003 ես անում։ Դա մի քիչ բարդ է։ Քանի կիլոգրամ ես։ Հələ հեռախոսդ բաց է, տեղ բանկա։ Հիմա կարող ենք հաշվել, ես 56 կիլոգրամ եմ։ 56 անգամ 003, մոտավորապես ստացվում է, հեսա ես քեզ ասեմ, 56 եթե բաժանք 5-6-ը 3-ի, 1.5-ից 2 լիտր ջուր պետք է խմում։ Հրաշալի, ամբողջ օրվա ընթացքում։ Ամբողջ օրվա ընթացքում։ Իսկ եթե էլ ես ծարավում, էլ չես խմում, ասում ես սա վաղն է։ Ջուր խմեն ժամանակ, երբ որ ջուր ես ուզում, ոչ թե։ Դե բայց հետաքրքիր ինֆորմացիա է, որտեղ շատ կարծրատիպեր կան ջրի հետ կապված։ Շնորհակալություն Մանո եւ շնորհակալություն Անուշիկ, իսկապես եթե ձեր օրգանիզմը ինչ-որ բան է պահանջում, օրինակ բրոկոլի, կերեք բրոկոլի, բայց եթե նա պահանջում է տավարի միս կամ հորթի, կերեք հորթի միս, բայց հետո անպայման Կրուասանը մոռացանք։ Կրուասան էլ, Այսա բրոկոլին Մանոն ասել է, ինձ ասել է, եթե դուք սիրում եք կրուասան, շաբաթը մեկ կարող եք ձեզ կրուասանը թուլացնել, որովհետև եթե ամեն օր կրուասան ուտեք, դա կդառնա ձեր համար հասարակ ոնց որ չեք էլ ուզի արդեն։ Վերջը, լսեք ձեր սրտերը։ Եվ օրգանիզմին, որովհետև իրականում մեր օրգանիզմը ավելի լավ գիտի, թե մեզ ինչա պետք։ Բայց մի մոռացեք զբաղվել սպորտով եւ կանոնները չխախտել եւ խաղալ կանոններով։ Եվ ճիշտ խաղալ այդ խաղը, ես ուզում եի անեի այդ արտահայտությունը։ Շնորհակալություն Մանո եւ Անուշիկ, շարունակում ենք մեր առավոտյան եթերը, փորձում գուշակել թե ինչ է հետո։ Երաժշտություն։ Դու ես պաստորն այդ ասոցիացիայի անդամ։ Գուշակների միջազգային հայ գուշակներ։ Երաժշտություն շանթի եթեր։ Ֆեդերացիա ունենք։ Ֆուտբոլի ֆեդերացիա ունենք։ Այո, երաժշտություն։ Ասում են կարճ է կյանքը շուտ կմարի սրտի զարկը բայց արևի տակ ծիրանի երիտասարդ ու ծերունի ահա կանգնած շարան կձանձրանա
Բայց արևի տակ ծիրանի երիտասարդ ու ծերունի ահա կանգնած շարան շարան կձանձրանա ասում են քաղցր է կյանքը եւ անսահման երկնի հանք բայց գրկի մեջ Հուրաստանի ծաղիկների դեմ գեղանի մարդիկ ահա շարան շարան կզանձրանան բայց գրկի մեջ Հուրաստանի ծաղիկների դեմ գեղանի մարդիկ ահա շարան շարան կզանձրանան ասում են խորն է կյանքը լույս է համար երկնի հանքը բայց կանչի դեմ ծիածանի կամ աստղերի խորհրդալի մարդիկ ահա շարան շարան կձանձրանան բայց կանչի դեմ ծիածանի կամ աստղերի խորհրդալի մարդիկ ահա շարան շարան կձանձրանան ասում են նոր է կյանքը միշտ կհնչի սիրո զանգը բայց անգերաս առանց ցավի Սեղանի շուրջ հաց ու աղի մարդիկ ահա շարան շարան կձանձրանան բայց աներաս առանց ցավի սեղանի շուրջ հաց ու աղի մարդիկ ահա շարան շարան կձանձրանան ահա շարան շարան կձանձրանան մարդիկ ահա շարան շարան կձանձրանան Հայ սուպերստար 6-ի հաղթող Արեգ Գալստյանը շատ կարևոր է, որ դուք եք որոշել թե ով է հաղթողը, եւ սա վառ ապացույց է, որ մենք ապրում ենք դեմոկրատական երկրում, որտեղ որ ժողովրդի ձայնը հասնում է տեղ։ Այո։ Ամենևս ձեր ձայնը հասավ տեղ եւ Արեգը դարձավ սուպերստարի հաղթող ամսի 19-ին դեկտեմբերի Գլենդելում Արեգը եւ իր ընկերները մեծ համերգ են տալու ձեզ համար Ալեքս թատրոնում, բացի Արեգիցով է մասնակցել Անդրեն, Սևակ Ամրոյան, Սուզանա Մելքոնյան, Սուրեն Արուստամյան, որը որ հենց իրենց տնից է գալու համերգի փաստորեն, Մարիամը եւ Մինասը, բոլոր եզրափակիչի մասնակիցները, ticketmiket.com-ից կարող եք կամ Get.com-ից կարող եք տոմսերը գնել կամ զանգարել 818 265 0506 բայց եթե մենք Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին ենք ասում, պետք է ասենք ոչ թե բարի լույս, այլ բարի երեկո իրենց, չէ՞։ Չէ՞ որ նրանք հիմա բարի երեկո մեր սիրելի ամերիկահայ հեռուստադիտողներ։ Так, անցնենք առաջ։ Գնացինք։ Ինչքան առաջ գնանք։ Հյուսիսային բևեռ, այո։ Սենց ուղիղ գնում ենք հյուսիս։ Դուք գիտեք, որ
հյուսիսային բևեռում օվկիանոսի խորությունը մինչև հիմա 2 անգամ են չափել։ Ընդամենը։ Առաջին չափումը արել են ամերիկյան Nautilus, ինչ հետաքրքիր է, ես մի Nautilus գիտեի եւ դա Pompilius-ն էր։ Բայց Nautilus Pompilius-ը դա հենց կենթանի է։ Այո, այդ փոքրիկ մալյուսկա։ Ինձ թվաց խմբի մասին ես ասում։ Հա, ես խմբի մասին էի ասում, որ մինչ այս դա գիտեի։ Մալյուսկ է։ Հետո երբ Սուզանավի անունը իմացա, արեցի եւ հասկացա, այո։ Այդպես։ Так, Nautilus Սուզանավը, որի եւ չափելուց հետո խորությունը պարզվել է, որ 4087 մետր է։ Վերջին տվյալներով, սակայն աշխարհի այս հատվածում օվկիանոսի խորությունը, այո, 4261 մետր է։ Այն չափվել է 2007 թվականին Mir սարքը։ Էլ ինչ չգիտենք հյուսիսային բևեռի մասին։ Շատ բաներ չգիտենք հյուսիսային բևեռի մասին, կարող ենք հստակ ասել, որ հյուսիսային բևեռը ըստ երևույթի դեռ սառցապատ է, բայց միգուցե մի քանի տարի հետո օրինակ այնտեղի սառույցներն է կորեն եւ դա կդառնա իսկապես մեծ աղետ բոլորիս համար։ Հիմա վատ բաների մասին եկեք չմտածենք, մի քանի րոպե պարզապես գնանք եւ բացահայտենք մեզ համար եւ ձեր համար ինչու ոչ բոլոր գաղտնիքները հյուսիսային բևեռի։ Իգիտություն, ուրեմն խորագրի ներքո շանթի առավոտյան կամ երեկոյան, եթե դուք Ամերիկայում եք եթերում գնացինք։ Վերադարձանք հյուսիսային բևեռից, որտեղ որ իսկական ձմեռը, Հայաստանում իսկական ձմեռը օֆիցիալ կգա 10 օրից ուղիղ այսօր ամսի 20-ն է 10 օրից օֆիցիալ։ Բայց ես ուզում եմ հենց ձմեռը զգայական մակարդակով, որ չիմանամ դեկտեմբեր է, հունվար թե փետրվար, միանգամից հասկանամ, որ սա ձմեռ է։ Սխալ երկրում ես ապրում, Զարա։ Կանադայի Սասկաչևան նահանգը սպասում է քեզ։ Գիտես Սասկաչևան։ Նորվեգիա էլ կարող եմ գնալ, ինչու ոչ։ Նորվեգիա թանկ է շատ։ Եթե ունես այդ հնարավորությունները, իհարկե։ Աշխարհի ամենաթանկ երկրներից մեկն է։ Իսկ Սասկաչևանում այդքան թանկ չէ։ Հետո հայկական անուն է Սասկաչևան։ Իսկ գլխավոր քաղաքը գիտես այդ նահանգի։ Սասկատուն։ Չգիտեի։ Բայց դա հնդկացիների լեզու է ամեն ինչ, բայց ուղղակի նման է մեր Ես կգնամ Ֆինլանդիա։ Կարող ես գնաս, Ֆինլանդիան է էժան քաղաք, երկիր չէ։ Զարան գնում է Ֆինլանդիա, ես գնում եմ իմ գործերով, բայց կհանդիպենք։ Ձեզ լավ օր ենք մաղթում։ Լավ օր բոլորիդ։